Ja, danke. Oh, willst du mich einnehmen? Schaut, schaut, Marc, ganz. Marc, du bist noch nicht Mann an. Arzog, du gehst bald älter. Wenn du es dazu darfst, aber nicht. Ich bin nicht bald dann. Ich bin gar nicht begonnen, wo ich mit dir bin, ich bald das fangen. Weil das. Haben wir etwas anderes gehabt und schätzt nur mein Mess, wie so hart zu hergehen wird. Und ja, das haben wir jetzt ja, wenn sie im Dorfen sind, ne? Ich sag noch, das ist jetzt mal sagen, gewartet, wo sie mal das hart sind. Ich sag, das kann das sein. Jetzt kann ich mal weiter erwarten. Ich schlafe, jetzt hat mir das nicht mehr schon einmal gesagt. Aber wir müssen jetzt nicht mehr so schlafen. Ich bin nicht so gut. Ich in Danebeckern. Nikol Paschinjana, hier war der Nachhagane, nachher der Damen in Chance leisten können. Hier ist aber hier Barzlagun Datagan, wo die Nachhagane. Heute alle, wo ich Datagan am Tag tun kann, wenn wir es dazu Data wollen, nicht? Hier ist immer sehr, sehr hart zu kommen, wo es heute am Tag mit Data wird. Արդյոք չի ուզում ձեզ այդ փաստը, որ ձեր համակարգի նման որակումներ է տալիս երկու ղեկավարը, և արդյոք չի ուզում այն, որ հանրության շատ ստվար զանգվածում ձեզ ընկել են նման վարկանիշով, նման կլիշեով, հիմա շատ մարդիկ ձեզ որպես ընկածով դատավոր են ճանաչում. Ու այդ հարցը ինձ շատ հուզեց, ես հիմա փորձում եմ ձեզնից ստանալ պատասխան, թե դրական, թե բացասական ամենայն դեպքում. Մութ գիշերով Տիկին Դանիբեկյանը ամեն կերպ հրաժարվում է մեր հարցերի պատասխանը. Լույս բառը ժողովուրդը. Amen, der kommt dick in Dale, der kann den Kugel nicht mehr weg. Ja, da kommt so ein Zelle hoch. Dick in Dale, der kann den Angriff zersetzen und das jetzt im Kugelhaus sein. Ich habe die Farbe noch mit Java Bank in der Kugel, ich habe es dann in der Kugel. Und das hat man. Ich habe es mit dem Danibekjane. Ich habe mal kurz mit dem Danibekjane so viel Art war für mich gerade. Ich habe mich mit dem Anzug dann eigentlich. Aber ich mag das doch. Ich habe die Haare was nicht erwähnt, der Rutsch. Ich war zum Mut halt schwer, der Wurm. Ich war jetzt am Ende von Portzeng. Noritz hart sind die Kinder Danibekjane. Որովհետև մարդում եմ այս հարցը բոլորին է հետարկում, չնայած այս հետ դիկին Դանիբեկյանը երեկը ուզապոց մեր ձեռուցելուց, որ մենք երեկոյան վերջի վերջո հանդիպեցինք նրան. Ու մի հատ էլ հարցնեմ. Դիկին Դանիբեկյան, արդյոք կան ձեր համակարգում վնգստացող դատավորներ? Ich habe einen Ball, weil ich nicht mehr habe.
Ja, da haben wir gerade sich der Blick in Daniel gerne sehr der Stadt vorbei. Ja. Weil die sind da nicht keine Ahnung, wenn die da sind. Aber das kann ein Tisch auch und schützen noch nicht. Die Kohle kommt ins Schwarz. Wenn die Platz auch da da noch nicht hält. Amen, Geld. Sanarek, wenn ich chill ist. Na, das ist nicht mehr stark, hat ich schon nicht was. Warum ist das? Nach habe ich das Essen, wo du gut hier hast, und mich hier direkt darauf. Der war immer nach hier, ist stark nach. Okay. Oder man mehr schaut hier, in Palliosen, da war nicht stark, hat ich nicht. Jetzt haben wir mal kurz, wenn ich da nicht. Ես դատա որ տեղակ բայց ինչ որ անարգալից վերաբերում եք ցուսաբերել իր ամենը ուզում ենք հասկանանք ինչն է խնդիրը ամեն ինչ տեսակերված կա այո եթե խնդիր կա կարող ենք դիմել իրավապահ մարմիններին անարգալից վերաբերում հիմա ինքը մեզ ասում է որ դիմենք իրավապահ մարմիններին հələ մի բան էլ իր կողմից կա ֆիքսված կա ոնց է խփում ձեռիս հեռախոսս գցում այսինքն բայց կներկանաք չներկայացաք ոնց հասկացես կարամ դիմեմ հիմա իրավապահ մարմինները չէ՞ բայց դուք չներկայացաք հա արտերությանավա Գրիգոր Կալացյան ուղղակի դրա անունն է ասում նա որտեղ պարոն Ավակով չդիմեի պարոն Խալացյան կարծիքով ավելի անունով դիմել ավելի հաճելի է չէ պարոն Խալացյան մենք ուղղակի ազատ լրատվական միջոց ենք այո
Տիկին Դանիբեկյանին հարցեր ենք ուղում, ինքը չէր պատասխանում, մենք շատ կիրթ ձևով իրան ուղեկցել ենք։ Հասկացա, հիմա ինքը մտավ ներս, դատանի շենք, և մեզ ասեց, որ զանգենք իրավապահ մարմիններին, որովհետև իր հանդեպ անարգալից վերաբերմունք է ցուցաբերել։ Պարոն Խալաթյան, ձեր իրավունքն է։ Ես եթե ցանկանում եք, ես ձեզ պարզաբանում կներկայացնեմ, չնայած դուք կոմպետենտ չեք այդ հարցում ձեզ բողոքի, բայց ես ձեզ պարզաբանում ներկայացեցի, ես շատ հարգալից հարցեր եմ տվել, ոչինչով չեմ փորձել վիրավորել, շատ լավ պարոն Խալաթյան, խնդրեմ սիրելի հետևորդներ, ինձ ասեցին, որ իմ մոտի լայվով ես խնդիր ունեմ ձայնի, հիմա փորձեմ լուծել այդ խնդիրը և նորից կվերադառնամ, շնորհակալություն, համ էլ տեսնեմ մեր կարգադրիչները ինչ են ասում։